Փառք Աստծո, իսկապես այսօրվա համար, որ ունենք ամեն մեկս հնարավորություն լսելու Աստծո խոսքը եւ այն մեր կյանքի մեջ գործածելու։ Ամեն։ Այսօրվա իմ խոսքը լինելու է հավատարմության մասին։ Հավատարմությունը ամփոփոխություն է հարաբերությունների մեջ, պարտականությունների կատարման մեջ։ Մարդ հավատարիմ է լինում այն դեպքում, երբ իսկապես սիրում է։ Աստծո մարդը հավատարիմ պետք է լինի կյանքի բոլոր բնագավառներում։ Բայց ամեն ինչ սկսվում է Աստծուն հավատարիմ լինելուց։ Աստծուն հավատարիմ նշանակում է նրան ծառայելու մեջ հավատարիմ լինել, անընդհատ հաղորդակցության մեջ լինել նրա հետ։ Հոգևոր կյանքում հավատարմությունը պետք է երևա փոքր ծառայությունների մեջ հավատարիմ լինելուց։ Ինչպես գրված է Մաթեոս 25-րդ գլուխ 21 խոսքում։ Եվ նրա Տերը նրան ասաց. «Լավ, բարի ու հավատարիմ ծառա, քանի որ դու քչի մեջ հավատարիմ եղար, ես քեզ շատի վրա կկարգեմ։ Մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Այս համարում նկարագրվում է ծառայի հավատարմությունը իր տիրոջ հանդեպ ծառայության միջոցով։ Քանի որ նա հավատարիմ մնաց իր տիրոջ տված փոքր ծառայության մեջ, իր Տերը իրան կարգեց մեծ ծառայությունների վրա։ Եթե մեզ տրված փոքր ծառայության մեջ մենք ամեն մեկս հավատարիմ լինենք, մեզ մեծ ծառայությունների վրա կկարգի Տերը։ Ամեն։ Սիրելի քույրս ու եղբայրս, ամեն մեկս կանչված ենք Աստծուն ծառայելու։ Առանց շփման, հաղորդակցության հավատարմություն չի կարող լինել։ Աստուն հավատարիմ լինելու համար ինչ պետք է անենք։ Պետք է իր խոսքը կարդանք եւ այն մեր սրտերի մեջ պահենք։ Աստծո աչքը հավատարիմների վրա է, ինչպես գրված է Սաղմոս 101-րդ գլուխ 6-րդ խոսքում։ Իմ աչքը երկրի հավատարիմների վրա է, որ բնակվեն ինձ հետ։ Անմեղ ճանապարհ գնացող պիտի ծառայի ինձ։ Երբ որ երեխան մեծանում է մի ընտանիքում եւ իր շփումը մեծ է լինում ծնողների հետ, զգում ենք, որ իր բնավորությամբ նմանվում է իր ծնողների հետ, իր ծնողներին, եւ իր կապը շատ է լինում ծնողների հետ։ Եվ նույն կերպ պետք է մենք լինենք մի շփման մեջ լինենք մի երկնային հոր հետ, որը կբերի ոչ միայն հավատարմություն, այլ նաեւ մենք կնմանվենք իրեն։ Ամեն։ Եվ հավատացեք, շատ լավ է տիրոջը նման լինել, ունենալ նրա սերը, մխիթարությունը, միշտ կապված լինել նրա ներկայության մեջ։ Ամեն օր այստեղ տեղի ունենում աղոթքաժողովներ։ Դա մի հատ մեծ հնարավորություն է, որ ամեն մեկս ունենք հնարավորություն հաղորդակցվելու նրա հետ եւ մեր հավատարմությունը ավելի մեծացնելու։ Մենք ամեն մեկս ուխտ ենք արել Աստծուն հավատարիմ լինելու։ Ուխտ է կոչվում անատի կողմից Աստծուն տրված խոստումը որևէ նպատակի իրագործման համար։ Ինչ որ դուրս է գալիս քո շրթունքներից, զգուշ եղիր, որ անես այնպես, ինչպես որ դու ուխտել ես քո Տեր Աստծուն։ Հավատարմությունը Աստծո օրհնությունները ստանալու նախապայմանն է։ Եթե ուզում ես քո կյանքում, քո ընտանիքում օրհնություն լինի, քո հավատարմությունը ցույց տուր Աստծուն։ Եթե մարդու կյանքում անհավատարմություն կա, զրկվում է Աստծո առատ օրհնությունից։ Սիրելի քույրս ու եղբայրս, հավատարիմ եղիր եկեղեցու մեջ, հավատարիմ եղիր ծառայությունների մեջ, ընկերակցության մեջ, եւ Աստծո օրհնությունը առատապես կգա քո կյանքում եւ քո ընտանիքում։ Ամեն։ Երբ երեխան ուզում է հավատարիմ լինել իր ծնողների, ինչ անում։ Լսում է ծնողների խոսքը եւ այն կատարում է։ Մենք հոգեորներս ինչ պետք է անենք մեր հորը հավատարիմ լինելու համար։ Պետք է իր խոսքը կարդանք եւ գործածենք մեր կյանքում։ Եվ վերջում կուզեմ մի պատմություն կարդամ Թագավորի եւ Քրիստոնեի եպիսկոպոսի մասին։
Հեթանոս մի թագավոր պահանջեց քրիստոնյա եպիսկոպոսից ուրանալ իր հավատքից։ Չեմ կարող, եղավ քրիստոնյայի պատասխանը։ Ինչու, միթե չգիտես, որ քո կյանքն իմ ձեռքերում է։ Բավական է ձեռքից թեթև շարժումը, եւ դու այլևս չես տեսնի այս աշխարհի զայրացած, այս աշխարհը զայրացած վրա բերես թագավորը։ Գիտեմ, պատասխանեց քրիստոնյան, բայց մի պահ պատկերացրու, որ քո ամենահավատարիմ ծառան ընկնում է քո թշնամիների ձեռքը։ Նրան ստիպում են դավաճանել քեզ, սակայն նա անսասան է մնում։ Ծաղրանքներ, հալածանքներ, անասելի կտանքներ, ոչ մի բան չկարողացավ կոտրել նրա կամքի ամրությունը։ Ամեն ինչ զուր էր։ Հիմա ասա ինձ, երբ նա անարգված, չարչարված և մերկ վերադառնա քեզ մոտ, միթե պատվով ու փառքով չես ընդունի նրա կրած տանջանքների և այն բանի համար, որ քեզ չդավաճանեց ու հավատարիմ մնաց, չես շնորի նրան ամենալավ զգեստը և լավագույն վայրը քո թագավորության մեջ։ Թագավորը տարակուսեց. Դու կարող ես հանել իմ վրայից այս երկրային հագուստը, այսինքն զրկել ինձ կյանքից, շարունակեց եպիսկոպոսը, բայց Աստված կպարգևի ինձ նորն ու ամենալավը, նա կտա ինձ հավիտենական կյանք, իսկ ես հավատարմության երդում եմ տվել իմ տիրոջը և միշտ էլ հավատարիմ կմնամ նրան, ամեն։ Սիրելի քույրս ու եղբայրս, Աստված մեզ կանչել է հավատարիմ ծառա լինելու, ամեն։ Եկեք կանգնենք աղոթքի։